Գերեմ լրատվական վերլուծական կայքի հարցազրույցների շարքում զրուցում ենք Հայ-Աղբական Դաշնակցության Երևանի ավագանու ցուցակի 9-րդ օրենսդրությունը զբաղեցնող Պարույր Սանթրոսյանի հետ։ Պարոն Սանթրոսյան, ինչու որոշեցիք ՀՅԴ համամասնական ցուցակում եւ 9-րդ օրենսդրությանը մասնակցել։ Ես 26 տարուց ավել է Հայ-Աղբական Դաշնակցության անդամ եմ, որոշումը ես չեմ կայացնում եւ ցուցակի տեղն էլ ես չեմ որոշում, կուսակցությունը որոշել է, ես էլ մեծ պատասխանատվությամբ ու նաև պատրաստ, այսինքն ընդունել եմ այդ որոշումը։ Ձեր կարծիքով ՀՅԴ ցուցակի 9-րդ օրենսդրական անցողիկ տեղը։ Գիտեք, այստեղ ես անգամ այդ համարի մասին չեմ մտածում, որովհետև այստեղ ավելի շատ նպատակը Երևանի ավագանում ներկայացված լինելն է կուսակցության մակարդակով, հիմա թե դա կլինի առավելագույն ներգրավվածություն սկսած չգիտեմ մեծամասնություն, թե կլինի ինչ-որ մի այլ մասնակցություն, այստեղ իմ անձի ի վերջո դաշնակցությունը երևի թե դրանով էլ տարբերվում է որոշ շատ կուսակցություններից, որ այստեղ իմ անձամբ իմ 9-րդ համարի կամ մյուսների այստեղ տեղի համարի հարց չկա, որ ես վստահ եմ, որ ով էլ ներգրավված լինի եւ ովքեր էլ ընդգրկվեն ավականու կազմում, բոլորն էլ պիտանի եւ արժանավոր մարդիկ ու նաեւ շատ ուրախ եմ ինչի համար երիտասարդներ են։ Հարցս կարծես ենթատեքստն ասել է թե նախընտրական խոստումի ավարտից 4 օր առաջ ինչպես է գնահատում դաշնակցության հնարավորությունները այս ընտրություններում։ Մոնիտորինգ չեմ արել, ճիշտ ասած, բայց վստահ եմ, որ ուզում եմ հավատալ, որ դրական արդյունք է լինելու, որովհետև պատահական չի, որ միշտ մարդիկ ասում են դաշնակցությունը ունի իր կայուն ընտրազանգվածը, հաշվի եկեք առնենք, որ երբեք մեր քաղաքացին դեռևս հնարավորություն չի տվել դաշնակցության ներկայացուցիչներին ընդգրկված լինելու Երևան քաղաքի կառավարման գործում։ Կարծում եմ այս լավագույն առիթն է, հատկապես որ ես մեծ հույսեր ունեմ, որ այս ընտրությունները լինելու են շատ տարբերվող նախորդներից եւ այս առումով կարծում եմ, որ այո, բավական լուրջ շանսեր կան այնտեղ հայտնվելու, թե արդեն ինչպես կբաժանվի տեղերը, այդ մասին մի քանի օր է սպասում։ Դուք ինքներդ մասնակցում եք նախընտրական քարոզարշավին։ Ես հենց նոր ձեզ հարցազրույցի առավոտյան եղել եմ մեկ այլ հեռուստաընկերության հյուրը, հիմա գտնվում եմ արձակուրդում, բայց բնականաբար այո մասնակցում եմ նաև մի քանի օր առաջ հանդիպում եմ մտավորականների հետ առաջիկա մի Facebook-յան ինչ-որ ասուլիսի նման ինչ-որ չեմ կարող ասել, որ կայքն է այդպիսի կրթամշակութային թեմաներով, պես որ մաքսիմալ իմ հնարավորությունների ու հատկապես իմ պրոֆիլի հետ կապված փորձում եմ օգտակար լինել եւ մասնակից լինել ասեմ։ Կարող եք գնահատել ինչպես է ընթանում քարոզարշավը եւ որքանով քաղաքակիրթ։ Գիտեք, միայն դաշնակցության չէ, դաշնակցության եւ ընդհանուր։ Գիտեք, թող տարօրինակ չհնչի, բայց ես համարում եմ ամեն անգամ նման։ Ես արտառոց աննորմալ, այսինքն գիտեք, եթե ես շատ կզարմանայի այս երևույթից, այն ինչ որ դուք ես հասկանում եմ ինչ նկատի ունեք, եթե ասենք նախորդ ընտրություններում նախորդ կամ այլ երկրների օրինակներում նախընտրական չլիներ այսպիսի, բնականաբար ընտրություններ են, այստեղ կարևորը այս նախընտրական քարոզարշավի ավարտից հետո ամսի 24-ին արդյունքների ընդունումն իմ խորին համոզմամբ բոլորի կողմից այսինքն անբեկանելի ընդունումն է, ով կհաղթի, ով մեծամասնություն կլինի, սա է, եւ 24-ին աշխատանքի լծվելն է արդեն, 24-ը կլինի, թե 30-ը կլինի ի վերջո։ Իսկ նախընտրական բնականաբար կան երևույթներ, որոնք ես ինքս չէի անի, ասենք իմ քարոզչության ընթացքում, բայց սա էլ համարում եմ նորմալ քարոզչական ինչ-որ գործընթաց, որը ասում եմ միայն մեր երկրին չի որ բնորոշ է, կամ միայն այս ընտրություններին չի որ բնորոշ է։ Իհարկե բաներ կա, որ ցանկալի կլիներ, չլիներ, բայց դա երևի թե մենք դեռ չենք հասել այդ աշխարհի, վերջը չմոռանանք մենք մի 30 տարվա պատմություն ունենք։ Կարելի է ասել, ավելի քիչ 27 Կարելի է ասել, որ դուք ավականու ընտրություններում ՀՅԴ ցուցակում ստանձնել եք կրթական ոլորտի պատասխանատվության խնդիրը։ Չէ, այդպես չի կարելի ասել, որ ես Facebook-ում հանդիպեցինք առանձին բաների, կրթական բանը ձեր լուսանկարով։ Ահա, ոչ թե ես ստանձնել եմ, որովհետև այն ցուցակում կան էլի կրթության մասնագետներ, ավելի, ասենք, երրորդ համարը մեր
Համագարժական համալսարանում շատ պատասխանատու աշխատանքի Խաչիկը այնպես որ ստանձնել սխալ կլինի, բայց երևի թե հաշվի առնելով իմ աշխատանքային փորձը այս ոլորտում, կրթության ոլորտում, իմ որոշակի փորձառությունը մշակույթի ոլորտում, երևին է նաև ավելի շատ բնականաբար ինձ ավելի հոգեհարազատ են այս թեմաները, որից ավելի նաև պատկերացումներ ունեմ ապագայում անելիքների առումով, բայց ընդհանուր առմամբ թիմում ամբողջ ցուցակում կան բազմաթիվ եւ կրթության եւ մշակույթի եւ տարբեր ասպարեզի ներկայացուցիչներ։ Հանձնառություն չէ, ես մեկն եմ այն մարդկանցից, ովքեր հաջողության դեպքում ստանձնելու են այդ ժամանակ ստանձնելու են նաև պատասխանատվությունը քաղաքի այդ բլոկի առումով։ Դուք բացի ՀՅԴ անդամ լինելուց եւ ավականու տեխնացու թիվ 1 տարածաշրջանային պետական քոլեջի տնօրենն եք, հա։ Օգտվելով առիթից կարելի է հարցնել Թաշի հեղափոխությունից հետո այն ինչ կատարում է կրթության ոլորտում ձեզ ծանոթ էր, որ նորմալ է, արտառոց է, ձեր կարծիքը այդ ամենի վերաբերյալ։ Անկեղծ ասեմ, տեսեք, ես չեմ ուզում թերագնահատեմ ոչ նախկինում կատարված աշխատանքը, ոչ ուզում եմ գերագնահատեմ նոր կատարվող աշխատանքները, ես ուզում եմ ասեմ, տեսեք, ես 12 տարի ես համակարգում աշխատում եմ, մի անգամ առիթ ունեցա ասելու, որ այն միջավայրը, իմ ամենամեծ հաջողությունը, որ այս քոլեջում, իմ ղեկավարած քոլեջում ասում եմ, դա որ այն ստեղծվել, հաջողվել է եւ իմ ջանքերով եւ ամբողջ կոլեկտիվի ու նաեւ մեր պայծառ երիտասարդության ջանքերով հաջողվել է ստեղծել գոնե մեր քոլեջի պարագայում մի կրթական ուսանողական միջավայր, որտեղ ուսանողը եւ իրեն լավ ազգում բարոյապես հոգեբանորեն եւ մասնագիտական գիտելիքներ ստանում ես միայն հպարտանում եմ իմ ուսանողների հաջողություններով այնպես ուզում եմ ասել որ այնպես չի որ 5 ամսվա ընթացքում այստեղ ինչ որ բան փոխվեց կամ իմ մոտեցումների մեջ ինչ որ իմ մոտեցումները այնպեսին ինչ որ կա եւ այն հաջողությունները որ արձանագրել ենք իսկ դրանք միայն ես չեմ փաստում հիմա ես շատ չեմ ուզի խոսել մեր քոլեջի մասին բայց այն որ ցավոք սրտի նաև ունենում ենք 50-ից ավել դուրս մնացող դիմորդներ, ցավոք սրտի, բայց դա էլ պայմանավորված է իրենց գնահատականներով դպրոցի, այդ կարծես թե որոշակի հաջողության մասին է խոսում։ Իսկ այդ հաջողությունը տարիների աշխատանքի, թիմային աշխատանքի, կրթության մակարդակի որակի, այս ամեն ինչով է, մի բաղադրիչով չի պայմանավորված։ Այնպես որ ես շարունակում եմ անել իմ աշխատանքը Եվ մինչև հեղափոխությունը եւ հեղափոխությունից հետո երբ որ կտեսնեմ արդեն չեմ կարողանում լավ անել ես ինքս կհեռանամ բայց այսօր նաեւ իմ ուսանողները դա թույլ չեն տալիս անել Ամեն դեպքում մենք ակնկալում ենք ձեր գնահատական այդ կոռուպցիոն բացահայտումների էլիտար եւ ոչ էլիտար դպրոցների հակամարտության եւ խնդիրների մասին Գիտեք ես ձեզ sense ասեմ ես ավելի տեսեք կրթության ոլորտն էլ տարբեր բաղկացուցիչներ ունի չէ ասիկան այդտեղ նախադպրոցական կրթություն հիմնական դպրոց միջնավակ դպրոց բուհական կրթություն մեր ոլորտը մասնագիտական կրթությունը ես ավելի շատ ցանկանայի դրա մասին խոսել ընդհանրապես բնականաբար իսկ ինչպես պիտի վերաբերվեն բացահայտված կոռուպցիոն այդ ձեր ասած երևույթը բնականաբար անգամ տհաճությամբ բայց նաև մի բան եմ ուզում ասել որ ես մտավախություն ունեմ որ այնպես չլինի որ համատարած ամբողջ կրթական համակարգը կոռումպացված է եւ այդպես չի այդպես ու ես վստահ եմ որ կան ազնիվ մարդիկ ես չեմ խոսի հիմա ես խոսեմ իմ գոլեգաների համար որովհետեւ կան եւ ազնիվ մանկավարժներ եւ ազնիվ տնօրեններ բոլորը հո այդպես չի որ բոլորը եթե այդպես լինեն ամբողջ հիմա կրթական համակարգը պիտի քանդված եւ փլված լիներ չէ իհարկե տեղեր են եղել որտեղ ես էլ շատ լավ գիտեմ ես ասում եմ տարօրինակ բան է որը ինձ համար արդեն նորություն չի երբ որ իմ ուսանողների հետ ամեն դասամիջոցին անգամ բարևից սկսած եւ որ իրանք զարմանում են որ տնօրենը կարող է իրանք բարևել ու իրանք ասում են որ 9 տարի իրանք դպրոցում չեն բարևել այս իմ համար ավելի լուրջ խնդիր է քան մի քանի չգիտեմ ինչ որ հասկանում եք այստեղ մթնոլորտի հարցն է շատ կարեւոր դրա համար ես միշտ ասում եմ տնօրենը դա ընդհանրապես աշխատանք է եւ ոչ թե պաշտպան եթե որպես աշխատանք վերաբերվի նույնը նաեւ քաղաքապետը Այդ ընդհանրապես աշխատանքներ են, որ պիտի լավ արվի։ Երբ որ սկսենք որպես աշխատանք վերաբերվել մեր կատարած գործին, եւ ոչ թե պաշտոնում մտնենք այդ պաշտոնյայի
ֆուտլյարի մեջ ներողություն այդ բառի համար, այդ ժամանակ արդեն շատ բաներից կխուսափենք։ Ես ունեմ այսօր 550 ուսանող, գրեթե 70%-ին անունով գիտեմ։ Այս կարծես թե ինչ-որ բանի մասին խոսում։ Վերադառնանք Հարզարշավին, հա, ըստ էս ինչու մայրաքաղաքի բնակիչները երևանցիները պետք է ձայն տան հայ Բալկան դաշնակցության ցուցակին եւ ընտրեն մասնավորապես Վարուս Անտրոսյանի համար հայ Բալկան դաշնակցության։ Տեսեք, նախ որևէ մեկը որևէ բան պարտավոր չի անել։ Ամեն մարդ պիտի ըստ իր գաղափարական, ծրագրային եւ այլ նախասիրության գնա ընտրության։ Երկրորդը վերջից պատասխանում, ինչու Պարուս Անտրոսյանի ուղղակի իմ ապրած կյանքը իրենց աչքի առաջ է։ Եվ ինձ ճանաչող մարդկանց աչքի առաջ է։ Սկսած իմ մանկությունից վերջացած այս պահին իմ կատարած աշխատանքով, իմ ստեղծագործություններով, իմ չգիտեմ, բեմադրություններով եւ այլն։ Դրա համար այս առումով ինչու նաև իսկ հիմա գանք արդեն նաև թե ինչու դաշնակցության։ Որովհետև գիտեք քարոզարշավը եւ եթե թե անընդհատ նոր բաներ չես կարող հորինել։ Ի վերջո նույն մի պատճառը կա ինձ համար ակնհայտ ինչու դաշնակցությանը, որովհետև դուք այդ հարցը տալիս եք մի մարդու, ով 8-րդ դասարանից այս գաղափարների տերն է, ում ինստիտուտի առաջին կուրսից հեռացրել են պարտադիր կոմերիկ միության անդամ լինելուց հետո մի հատ էլ հեռացրել են դաշնակցական գաղափարներ ունենալու համար։ Իմ երազանքը միշտ եղել է եւ կարծում ցանկացած շատ մեզանից շատերի երազանքը ազատ անկախ եւ միացյալ Հայաստան ունենալու գաղափարն է։ Ես հասկանում եմ, որ դա այսօրվա լուծելու հարց չի։ Գուցե մի երազանքը, որը չի իրականանալու նաեւ մի 100 տարի հետո, բայց որևէ մեկը չի կարող ինձնից այդ գաղափարը խլել։ Սա մեկ, երկրորդը, այս կուսակցությունն էլ այս ժողովրդի մի ամբողջ պատմության մի 128 տարվա պատմությունն է։ Եթե վերցնեք, տեսեք, կուսակցություններ կան, որ հետքները կորել են ընդամենը 15-20 տարի առաջ 128 տարի եթե այս կուսակցությունը անցնելով եւ հեղափոխական պայքարի միջով Օսմանյան կայսրության տարիներին եւ ստեղծելով առաջին հանրապետությունը իսկ տեղ այդ ակնհայտ դաշնակցության այսինքն ստեղծում գործունեությունը անցնելով բոլշևիկյան արդեն խորհրդային տարիների այդ բռնաճնշումների աքսորի գնդակահարության կացնահարությունների միջով մասնակցելով հենց նորանկախ Հայաստանի ձևավորման առաջին օրվանից սկսած Արցախյան ազատամարտից վերջացած մնացած հետագա գործունեությամբ եւ այդ ընթացքում 128 տարվա ընթացքում որպես առողջ օրգանիզմ ունենալով եւ սխալներ եւ հերոսական քայլեր Այս է պատճառը, որի համար քաղաքացին պատճառն է հիմնական իմ կարծիքով հիմնական պատճառն է, որ քաղաքացին այս կողմնորոշումն ունեցող, այս գաղափարախոսությունն ունեցող, այս թիմին հավատացող պիտի կատարի այդ ընտրությունը։ Բնականաբար այլ գաղափարախոսություններ կան մարդիկ, ովքեր բացարձակ չեն ընդունում դա էլ է նորմալ, ուղղակի ինձ համար աննորմալ է անկեղծ ձեզ ասեմ ու շատ ցավալի գենետիկ հակադաշնակցականությունը, որը էլի փորձում եմ ինչ-որ բացատրություն գտնել, դա երևի թե գալիս է խորհրդային տարիներից, որ մենք բառարան կա անգամ բանի մի բառարանից մեկում հանդիպեցի, որ դաշնակ, այսինքն ոչ թե դաշնակցական, խորհրդային տարիներին համարվել է հայոյանքի նման մի բան, այսինքն դա այդ սովետական քարոզչության հետևանքն է ցավոք սրտի, որը մենք շարունակում ենք երբեմն հիմա հանդիպել, ինչ որ եւ այլն։ Բայց ես ամենակարևորը եւ միշտ ասում եմ, որ եկեք չմոռանանք մենք 70 տարի խորհրդային այդ տոտալիտար համակարգի մեջ մենք ես նկատի ունեմ նաեւ իմ ծերունդը։ Մենք պիտի ունենանք սերնդափոխություն։ 1, 2, 3 սերնդափոխություն, ովքեր կլինեն ազատ մտածող կունենան եւ լիբերալ հայացքներ, եւ պահպանողական, եւ սոցիալիստական, բայց այստեղ ես համոզված եմ, որ մեկը դաշնակցությունը իր ազգային սոցիալիստական գաղափարախոսությամբ իր անբեկանելի տեղն ունենալու։ Այստեղ բնավ կարևոր չի դու քանի տոկոս ունես ավականիում, ազգային ժողովում եւ այլն, այստեղ խոսքը գնում է գաղափարախոսության տեսակի մասին։ Երևանի հիմնախնդիրներն այնքան շատ են, որ բոլորին անդրադառնալ մեկ հարցազրույցում անգամ հնարավոր չէ։ Ըստ էս կամ ձեզ համար որն է ամենակարևոր հիմնախնդիրը, որը պետք է լուծել եւ եթե լուծման ձևակերպում ունեք կարճ խնդրեմ։ Տեսեք,
իրականում այո, բազմաթիվ են խնդիրները, բայց նաև ես վստահ եմ կան նաև այնպիսի խնդիրներ, որոնք շատ կարճ ժամանակում լուծել են։ Ասենք հիմա ես չեմ ուզում անգամ խոսել աղբահանության խնդրի մասին, որը ընդհանրապես կարող է 15 օր հետո այդ հարցը լուծված լինի։ Ճիշտ կառավարման, արդյունավետ կառավարման, միջոցների խնայում, ճիշտ եւ թափանցիկ ծախսման պարագայում։ Իմ համար բնականաբար ավելի հոգեհարազատ պիտի լինեն կրթական եւ մշակութային խնդիրները, որովհետեւ ամեն ինչ տեսեք ցանկացած բան սկսվում է կրթությունից եւ ընտանիքից։ Երկու տեղ կա, ընտանիք, կրթություն, որտեղ ձևավորվում է մարդ տեսակը։ Դրա համար իսկ այդպիսի խնդիրներ այո, ացավոք սրտի կան, քիչ չեն սկսած մեր դպրոցների շենքային պայմաններից, մեր ծնողների վերաբերմունքից որոշ դեպքերում դեպի կրթությունը, մեր մանկավարժների ցածր աշխատավարձերից, այնպես որ մեր մշակութային օջախների շատ դեպքերում անգործության մատնված լինելուց, ցավով պիտի նշեմ մշակութային լուրջ արժեքներ, այսօր թատերական կլինի թե ինչ չստեղծվելու կամ աննկատ մնալու պայմաններով, այս ամեն ինչին պիտի ուղղված լինի գտնել եւ նաեւ շատ կարեւոր, որ ես նաեւ ասում եմ, երիտասարդներին, երիտասարդ տաղանդավոր երեխեք կան, այդ երեխեքը այսօր դրսևորվելու հնարավորություն չունեն։ Իրենք այսօր չեն կարող որևէ փայլուն գաղափար, օրինակ ռեժիսուրայով որևէ ներկայացում բեմադրել եւ հանդիսատեսին ներկայացնել։ Սրանք այն խնդիրներն են, որոնք առաջին հայացքից կարծես թե քաղաքացին կարող է ասի, բայց հավատացեք, առանց կրթության, առանց մշակույթի, ի վերջո մենք ինչով ենք ներկայանում աշխարհին, ու միայն ռեստորաններով եւ սրճարաններով չենք ներկայանալու։ Մենք մեր մշակույթով, մեր լեզվով, մեր պատմությամբ, դրա համար այստեղ էլ ունենք շատ անելիքներ։ Մնացած այն մյուս բայց նաև ուզում եմ արձանագրել, որ եկեք ընդունենք Երևանի ամեն ինչ զարգանում է։ Ինչքան էլ մենք դժգոհենք թե 5 տարի առաջ ինչ է եղել կամ խնդիրները որ կան, բայց պիտի նաև ընդունենք այն լավ բաները, որ եղել է։ Պիտի նաև արձանագրենք վատը, որը տեսնում ենք, որը կարծես թե ինձ ամենաշատը օրինակ Երևանում, տեսեք ինչը ինձ դուր չի գալիս, անճաշակությունը։ Այդ առաջի խնդիրն է, որ ինձ դուր չի գալիս։ Իհարկե տրանսպորտի խնդիրն էլ է կարևոր եղել, բայց ինձ առաջին հերթին ինձ օրինակ անճաշակությունն է, որ դուր չի գալիս։ Սկսած ճարտարապետությունից վերջացած մեր քաղաքացիների պահվածքով, անճաշակ որոշ դեպքերում անճաշակ պահվածքով քաղաքում, մայրաքաղաքում, ի վերջո մեր այս քաղաքն ունենք, այս մի մայրաքաղաքն է, ցավոք մեր բազմաթիվ մայրաքաղաքներից այս մեկն է մնացել, եւ նա համայն հայության մայրաքաղաքն է, եկել պետք է ընդունենք, հասկանանք եւ արձանագրենք։ Ձեր խոսքում երկու անգամ թեմաներ շոշափեցիք, որ կարող են նաև սխալ հասկացվել, հա, բանը հոգադաշնակցությունը պայքարում է որպեսզի Միքայել Մանուկյանը լինի քաղաքապետ, թե ոչ, եւ թե լինի ինչպեսի քաղաքապետ կլինի, ըստ Միքայել ասացիք մեր համար կարևոր է գաղափարախոսությունը, տոկոսը կարևոր չի։ Երբ որ մենք խոսում ենք կոնկրետ ավականու Երևանի քաղաքի ընտրությունների մասին, իհարկե մեր առաջնահերթ նպատակը մեր թիմի հաղթանակն է ու այդ թվում նաև Միքայել Մանուկյանի որպես քաղաքապետ, որին ես ամենապահորեն հավատում եմ, որովհետև ճանաչում եմ այդ մարդուն 25-26 տարի։ Այս մասին ինչպեսի քաղաքապետ կլինի Հավատացեք շատ լավ քաղաքապետ կլինի քաղաքապետ, որը ամեն օր նախ լինելով Երևանցի ծնունդով շատ լավ իմանալով, չգիտեմ, եթե ծանոթ եք Միքայել Մանուկյանի կենսագրությանը եւ արվեստագետ, եւ ազատամարտիկ, եւ գործարար, եւ պատգամավոր եղած, ես վստահ եմ, որ ինքը հաջող կազմակերպիչ կլինի, վերջո այդտեղ քաղաքապետի հիմնական գործը այդ թելերը ճիշտ կազմակերպելն է եւ լծակները ճիշտ օգտագործելն է։ Երբ որ ես ընդհանուր խոսում եմ գաղափարախոսությունից, այստեղ ասում եմ, որ հայ ժողովրդի համար հայեղափոխական դաշնակցությունը անկախ երբևէ թե ազգային ժողովում, թե որևէ ընտրություններում անկախ հավաքած ձայներից ինքը պիտի մնա որպես մնալու է որպես գաղափարախոսություն։ Իսկ ցանկացած ընտրության դա կլինի գյուղապետի, քաղաքապետի, ապագա ազգային ժողովի բնականաբար մաքսիմալ հավակնությունները մաքսիմալ են, այսպես ասեմ, որպեսզի ճիշտ հասկանան մեր դիտողները։ Հայ-փոխական դաշնակցության համապատասխան տոկոս հավաքելու դեպքում դուք կվերցնեք ավականու մանդատը։ Անձամբ ես, եթե կուսակցությունը որոշի, որ ես ավականուն եւ կա հասնի, այսինքն այնպես ստացի, որ բնականաբար, բայց ինչ եմ ստանձնել, ինչ եմ պատրաստ իմ ժամանակի
մի մասը կտրել իմ սիրելի աշխատանքից, կտրել իմ 3 երեխաներից եւ տրվել, որովհետեւ ես Երևանի Դե շատերը խորհրդարանական ընտրություններից առաջ ավական ընտրությանը մասնակցում են զուտ Երևանու իրենց հնարավորությունները փորձելու համար։ Ես ինքս 7 տարի աշխատել եմ ազգային ժողովում, ես եղել եմ Վահան Հովհաննիսյանի խորհրդականը, երջանկային շտակ։ Անկեղծ ասած, պատգամավորի աշխատանքը ինձ այդքան էլ դուր չի գալիս։ Դուր չի եկել, ես պատգամավոր չեմ եղել, բայց տեսել եմ։ Ինձ ավելի հոգեհարազատ այլ աշխատանքներ կան, որը ես պիտի նախընտրեի։ Ավականին այնքանով դուք որ ասում եք վերցնել, այնքանով ինձ ոգևորել, որ ես գիտեմ, որ այսինքն հանդիսանալով հասարակական աշխատանք, ես ստիպված չեմ լինելու կտրվել իմ այսօրվա ամենասիրելի, իսկ սիրելիա, որովհետև երեխեքն են սիրելի, որովհետև այս երեխեքի համար է նաև, որ շատ ժամանակ մտածում ես չփոխել աշխատանքը։ Դրա համար այդ առումով, այո, ես պատրաստ եմ, ու եթե կվստահվի կգա, այսինքն այդ պահը կորոշվի, ես պատրաստ եմ իմ ներուժում։ Մանավանդ ես ձեզ ասեմ, ես չգիտեմ, մեր ավականու բազմաթիվ երևի հազարավոր տեխնացուներ կան, ես երևի թե այն մարդկանցից մեկն եմ, ով այս քաղաքի մասին անգամ պատմվածքներ ունի։ Ես իմ ապրաչենքի մասին պատմվածք ունեմ գրած, այդ հասկանում եք, այդ վերաբերմունքը։ Ես հիմա չեմ ուզում շատ ինչ-որ գովազդել, բայց դա ամեն դեպքում այդ վերաբերմունքն, այդ իմ վերաբերմունքն է իմ քաղաքի, իմ ապրաչենքի, ընդհանրապես իմ ընկեր մանկության, իսկ այդ ամեն ինչը տեղի ունեցել Երևանում։ Եվ վերջում ձեր խոսքը, ձեր կոչը ընտրողներին նախընտրական խոստումների ավարտից 4 օր առաջ, բանը ինչպես կողմնորոշվեն այսքան գունապնակի մեջ։ Նախ ասեմ հետևյալը, որ 12, ես վստահ եմ, որ 12 ուժերն էլ որոնք որ մասնակցում են այս ընտրություններին, ամենաազնիվ մղումներով են մասնակցում, բոլորը մտահոգ են Երևանի խնդիրներով։ Եվ կոչս հետևյալն է լինելու, եւ բոլորի ծրագրերը շատ լավն են եւ շատ նման են իրար, որովհետեւ խնդիրներն են նույնը, չի կարող, էլի մի խնդրի լուծման, ուղղակի խնդիրների լուծման տարբեր մոտեցումներ կարող է լինի։ Կարող է մեկը երկու տեղ տեսնի մետրոյի կայարան կառուցելու հնարավորություն եւ ֆինանսներ գտնի, մեկը մի տեղ տեսնի։ Այստեղ հարցն է, որ ես որևէ մեկի մեջ տարբերություն եւ որևէ մեկի մեջ վատ մտադրություն չեմ տեսնում։ Կոչ պիտի անեմ ամենակարևոր կոչը պիտի անեն, որ գնան ազատ իրենք ընտրել, մի անգամ վերջապես ընտրենք մենք, մի անգամ չէ, մենք ունեցել ենք ընտրություն, մի ընտրություն 90-ականների սկզբին, որտեղ էլի ժողովուրդը շատ ոգևորված են, դրանից հետո միշտ ընտրությունների արդյունքները բան են եղել, չեն ընդունվել հասարակության ինչ-որ մի խավի կողմից, ակնհայտ են նաև, որ եղել են ինչ-որ ընտրակաշառքի բան դեպքեր, իսկ իմ համար ավելի սարսափելի կաշառք վերցնողն է, ընտրակաշառք վերցնողը, քան տվողը, տարօրինակ կհնչի, բայց բան է, այս առումով կոչս էլ, կոչ չասեմ, բայց ասեմ հետևյալը, ես ուզում եմ, որ այս ընտրությունները լինեն ազատ, արդար եւ մաքսիմալ թափանցիկ, ընտրությունները ընդունելի լինեն բոլոր կողմերի համար, որ հետո նոր քննարկումների կամ ինչ-որ չարունակական արճակատումների պատճառ չդառնան, իսկ կոչը բնականաբար մեկն է, հիմնականն է կոչս, որ հավատացեք 128 տարվա փորձ ունեցող կուսակցությանը եւ հավատացեք այդ նրա թիմի ներկայացուցիչներին եւ քաղաքապետի նրա տեխնացուին, բայց ամեն դեպքում ընտրեք ձեր ընտրությունը կատարեք ինքներդ։ Եվ մեր հարցերը այսքանն են, կարող է բան ինչի մասին շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եվ ես եմ շնորհակալ։